Դավիթ, առմամբ ինչպես եք գնահատում դատարանի որոշումը, արդյոք սպասելի էր, թե ոչ։ Այս իշխանությունները հերթական անգամ ի ցույց դրեցին, որ իրենք թքածում են օրենքի գերակայության վրա, օրենք ասվածի վրա եւ մենք տեսնում ենք հերթական խայտառակ երևույթը, հերթական խայտառակ քաղաքական հետապնդումը եւ դատարանի որոշումը լիովին ցավոք սրտի տեղավորվում էր այս վարչախմբի որդեգրած մեթոդաբանության հետ քաղաքական ընդդիմախոսներին լռեցնելու համատեքստում։ Շնորհակալություն։ Հարգելի հետևողներ, կզրուցենք Աստղիկ